Մի րոպեից բոլորը չարված լինեք դպրոցի բակում։ Քանիստ Քայլում ենք Քայլում ենք Հովանիսյան Ստեփան Ներկա Պապուրը Սուզաննա Ներկա Սարոյան Մարիա Ներկա Մուրադյան Անի Ներկա Ընկեր Հարությունյան Հլը նայեք ինչ են անում Շատ լավ նյութատնորենին ցույց տալու համար Բայց ինքը դասղեկա չէ, ֆիզրուկը չի։ Երևի պատժում է ինչ-որ բանի համար։ Հա, ոնց որ մեզ են անգամ։ Սա կոչվում է լիազորությունների չարաշահում։ Գերգևորքյան, էլ չենք կարողանում։ Ինչի՞։ Հլո ուր եք։ Սա բոլորիս ոտքերը նենց է բռնվելու, աղը չի գանք դաս։ Կգար, կգար, լավ էլ կգար։ Ընկեր Գևորքյան էլ չենք կարողանում։ Ոտքի։ Ասում եք, 11-ի բնեք ու ձեզ լավ չեն վերաբերվում։ Ու գտնում եք, որ դասղեկներն են մեղավոր դրա համար։ Վլոգը նկարում եք ու չի ստացվում։ Ու ով ա մեղավոր։ Իսկ չեք մտածել, պատասխանատվությունը վերցնեք ձեր վրա ու հասկանաք, որ ձեր կյանքում կատարվող իրադարձությունների գլխավոր պատասխանատուն հենց դուք եք։ Ամեն անգամ, երբ չարված ու չստացված բաների համար փորձեք մեղավորներ փնտրել, միշտ դոփելու եք նույն տեղում ու տենց դոփելով էլ նահանջեք հետ։ Գոնե գիտեք ուր ա տանում այդ ճանապարհը։ Ու ոնց որ սպորտն ա պահանջում լավ մարզավիճակ, որը դուք նոր ցույց տվեցիք, ոչ չունեք։ Այդպես էլ ցանկացած գործ, որը անում եք ու անելու եք։ Մերակ սեփական անհաջողությունների մեջ ուրիշներին մեղադրելը մարզավիճակ չի պահանջում։ Ու հիմա դուք որոշեք։ Աշխատում ենք միասին ու ապացուցում ենք բոլորին, որ 11-ի բն լավագույնն ա ոչ միայն դպրոցում, այլև մեր շրջանում, թե ամեն մեկս անհաջողակի դիմակները դնում ենք դեմքներիս ու ցրվում տարբեր ուղություններով։ Ու էլի ինքներս մեզ համոզելով, թե ուրիշներն են մեղավոր մեր չարացի ու չունեցածի համար։ Որոշեք։ Իսկ եթե չորոշեք, լաղվանից թող տնօրենը նոր դասնեք գտնի ձեր համար։ Ես ավացել եմ, որ համար եմ, որ ինքը նոյի դասակը։